Սկիզբը սկսվեց որպես լուսանկարչությունը, հետո վիդեո արեցի, առաջին աշխատանքը սպասնվեց արվեստագետների, փորձեցի մեկ շնչով գոռացնել։ Առաջին աշխատանքներ թույլ տուր լսել կոճիչը, միանգամից ցուցահանդեսի ներկայացրեցի Հայաստանում եւ անցավ։ Ցանկացած գաղափար կարծես ավելի է ոգևորում, որ հենց այդ գաղափարի, այսպես ասած, հագով մի բան ստեղծեմ։ Այսպես ինձ դուր եկավ այդ առերեսումը, խնդիրները, մեր իրականությունը եւ քանի որ համընկավ կարանտինի սկիզբն էր մեզ մոտ, այսպես երևի ստացվեց արագ մի բան մտածել։ Ծրագիրը կառուցեցի համաշխարհային բնույթով ճամփորդության, չսահմանափակվեցի միայն Հայաստանով։ Գաղափարը ծնվեց միանգամից հայտը կարդալուց հետո եւ իդեպ ասեմ առաջին հայտն էր, որ որոշեցի Հայաստանում մասնակցել։ Ներկայացնում եմ սպասելիս Waiting for the But I was waiting for the miracle. Ազդվել եմ վերնագիրը ընտրելիս Լեոնարդ Քոենի Waiting for the Miracle երգով, շատ եմ այդ երգը լսում։ Չգիտես ինչու մտածեցի, որ բոլորս էլ ինչ-որ մի բանի սպասում ենք, մեր կյանքը կարծես սպասում է, եւ որոշեցի այս անգամ մենք խոսենք մեր խնդիրներից, արվեստագետների խնդիրներից, որովհետեւ ինձ միշտ ճիշտն ասած հետաքրքրել է, որ արվեստագետը միշտ նկարում է տխրություն, նկարում է աշխարհի խնդիրը, բայց երբեմն ճիշտ է յուրաքանչյուրս աշխարհի մասնիկն ենք, բայց հենց ուղիղ իմաստով մենք չենք խոսում մեր խնդիրներից, գուցե դա է նաև պատճառը, գուցե խոսելիս որոշակի ինչ-որ լուծումներ գտնենք։ Maintenant tu fais la photo et m'envoie sur Facebook. Գրեթե 12 հոգի զրուցում են իրենց երկրի եւ նաեւ այն երկրի, որտեղ հիմա ապրում եւ աշխատում են, այսինքն յուրաքանչյուրը երկու երկիր է ներկայացնելու եւ խոսելու է հենց արվեստագետի արչեւ հանդիսացած խնդիրների մասին։ Ինձ համար առաջին փորձությունն էր Zoom-ով խոսել։ Գաղափարի մեջ կար, որ ես նրանց գտնեմ սպոնտան, ոչ թե իմ ծանոթները լինեն։ Մի քիչ դժվար էին ընկալում ինչ է իրենցից սպասվում։ Տեսագրումը Zoom-ով տեղի է ունենում Վրանում, իրականում արվեստագետները պետք է հայտնվեին Վրանում եւ մեր զրույցները լինեին Վրանի մեջ, բայց այնպես ստացվեց ինքս Վրանից կապվում եմ նրանց հետ եւ արվեստագետներից յուրաքանչյուրը, ովքեր պատասխանում են ինչ սպասելիք ունեն, յուրաքանչյուրը մի փոքրիկ ցիտատ գրելու է Վրանի վրա, բայց քանի որ ինչպես արդեն նշեցի, հեռավորությունը մեզ բաժանում է, նրանք ինձ ուղարկել են իրենց ձեռագիր տեքստերը, ես պետք է արտատպեմ նրանց ձևով, ձեռագրով Վրանի վրա։ Իսպանիայի արվեստագետի ուղարկածը, ով հիմա Ֆրանսիայում է ապրում, շատերին ասում եմ, որ իրականանալու է ձեր ցանկությունները, որովհետև ես ձեր ցանկություններով ճամփորդելու եմ, աշխարհով տարածելու եմ արվեստագետների ցանկությունը եւ գուցե մեկինը կատարվի, եթե ոչ բոլորինը, գոնե մեկինը կատարվի։ Ես խեցեգործ եմ եւ ընդհանրապես կապ չունեի գրաֆիկայի հետ, բայց մասնակցելով Երևանի բիենալեին որպես կամավոր հասկացա, որ գրաֆիկան ինձ ավելի մոտիկ է։ Այստեղ կատարվեցին տարբեր workshop-եր գերմանացի արվեստագետի հետ եւ չինացի արվեստագետների հետ։ Գերմանացին ինձ սովորացրեց օֆորտը, իսկ չինացին փայտափորագրությունը ու ես հասկացա, որ իմ ապագան ուզում եմ կապել հենց գրաֆիկայի հետ։ Ես մարդկային հոգեբանությունը շատ եմ սիրում, իմ համար ամենակարևոր իմաստը դա դեմքերն են, որովհետև դեմքից այդ ամբողջ էմոցիան, ամբողջ իրավիճակը մարդու զգում, դրա համար անում եմ դեմքեր ու իմ համար շատ կարևոր են մարդկային գործոնը, դրա համար ես համարդիկ եմ փորձում ներառել իմ գործերի մեջ ու եթե մարդիկ չկան, ապա մարդու հոգեբանությունը, հոգեվիճակը եւ այլն, դա եմ նկարում։ Ներկայացրել եմ, թե ինչպես է մարդը ինքն իր առաջ կանգնում առերես և ինչ վախերով է հաղթահարում դա,
փորձեր եմ կատարել այդ աշխատանքները գեղարվեստական տպագրության շնորհիվ, փայտափորագրություն, լինոգրաֆիա եւ օֆորտներ, կփորձեմ ցույց տալ մարդու բոլոր վախերը, թե ինչպես է ինքը հաղթահարում ինքն իրեն եւ փորձում կոտրել իր իդեալական իսկ։ Ես ամբողջ պլանը գծել էի ու իմ մոտ կա մի պահ, որ ես նպատակ եմ դնում ու ուզում եմ հասնել այդ նպատակին, նույնիսկ անցնեմ այդ նպատակից։ Տվյալ պահին ես նպատակ էի դրել, որ անեմ 80 աշխատանք, բայց 80-ից ավել եմ արել։ Ամեն մեկը արվել է մի 20 րոպեում, որովհետև ես սիրում եմ արագ աշխատել ու այդ ամբողջ էմոցիաները միանգամից տալ թղթին։ Շատ երկար պետք չի աշխատել մոնոտիպի հետ, որովհետև ներկերը չորանում են ու դու հնարավորություն չես ունենա տպես։ Ես արել եմ փայտափորագրություն, լինոփորագրություն, մոնոտիպ եւ օֆորտ։ Մեկ է խառը տեխնիկան։ Իրանք տարբերվում են բոլորը իրարից տեխնիկապես ու ամեն մեկը իր բարդությունն ունի։ Սրանք փայտերն են, գունավոր փայտափորագրությունն է, ինքը չինական տեխնիկա է, Չինաստանում ստեղծվել տեխնիկան ու համարվում է շատ բարդ տեխնիկա, որովհետև քանի գույն տեսնում եք, այդքան շերտ տպագրված է հաստոցով։ Առաջինը ֆոնն եմ տպում, որի վրա ընդհանրապես շերտ չկա, փորած։ Հետո սկսում եմ քիչ-քիչ փորել։ Առաջին շերտը պետքա բաց լինի, որ հետո մուգ դրվի իրար վրա։ Տենց փորում եմ ու ինչքան գույն տեսնում եք, այդքան շերտ տպել եմ իր վրա։ Շատ քիչ արվեստանոցներ ունեն գրաֆիկայի ու շատ բարդ է աշխատել գրաֆիկայի ոլորտում, որտեղ շատ նյութ է պահանջում ու բարդ է համեմատած կտավին, հա, դրա համար շատ քիչ մարդիկ են հետաքրքրվում գրաֆիկայով։ Մեծ քանակությամբ ընդհանրապես հնարավորություն չունեի օգտագործել այդքան մեծ քանակի նյութ, որտեղ ֆինանսական մեծ ներդրում է պահանջում, իսկ հիմա որ հիմնադրամը ֆինանսավորեց, ես կարողացա շատ մեծ քանակի գործեր անել ու այդ շատ մեծ օգնություն էր։ Երբեմն լինում է կիլոմետրներ քայլում եմ, ասենք մի օր այդպես տրամադրում եմ բար գտնելուն, կիլոմետրներ քայլում ես ու սկսում ես արխիվացնել, մեկ էլ տեսնում ես ինչ-որ երկրորդ բառ ես գտնում, որ արդեն քեզ իդեա է տալիս մի հատ նոր տեքստ հավաքելու։ Այս այս տեղեր ամենակիչ ձեռք տված բառեր կան, ճակերտավոր ձեռք տված բառեր կան։ Սենց տարածքներում երբեմն լինում է։ Ու շատ հետաքրքիր է լինում, երբ որ ազդագրերից պատռված մասեր են լինում։ Պատռված մասերն էլ են հետաքրքիր, որտեվ ոչ թե ես եմ կտրում, այլ նախապես այտենց ստացվել է պատահաբար ու այդ պատահականությունը ես դիտավորյալ ոչ պատահական օգտագործում եմ։ Երբեմն միանգամից գտնում ես այն նախադասություն, որ պետք է։ Հիմնականում փորձում եմ լիարժեք գրված նախադասություն չօգտագործեմ, եթե դա շատ կոնկրետ չի։ Քանի որ ես բառերով եմ հավաքում տեքստը, երբեմն շատ երկար, երբեմն նախադասությունը կազմվում է մի բառի պակաս կա ու դրա փնտրտուքը տևում է, ասենք, չգիտեմ, կարող է 2 ամիս, 1 ամիս, բախտի բան։ Այն որ ասում էի կարող է պահի տակ բախտ ունենանք, բախտավոր լինենք ու գտնենք այս մի հատվածը մենք կարող ենք միանգամից օգտագործել։ Հույս հավատքսեր այստեղ։ Շատ քիչ է պատահում նման բախտի արժանանան, որ միանգամից մի կտոր ոչ միայն միանգամից լրիվ գրած նախադասություն, այլ գոնե 2 տեքստից բաղկացած, 2 ձևի տեքստից բաղկացած նյութ։ Այս ինչա գործք։ Բայց հիմնականում շատ ծանր աշխատանք է, թվում է թե հեշտ է, ամեն երկրորդ բառը կարող ես նկարել ու կպցնել իրար, բայց քանի որ այնուամենայնիվ գրականությունը, տեքստը, շարադրությունը պետք
պատկերականությունն է պետք իրան մի քիչ երկար է տևում։ Գաղափարը կար, իհարկե թեման պարզ չէր, մտածում էի երևի կլինի քաղաքային կամ քաղաքական քննադատական, հումորային, երգիծական ավելի շուտ։ Հետո ընթացքում պատահեց պատերազմը, որ էլի նորից Իրանը պարտադրեց ուղղակի, ես ուրիշ ձև չունեի, ուրիշ բանով ուղեղս չէր զբաղված։ Բարդերի ներսում։ Մամ, պրիվետ, ոնց ես։ Մենք բոլորս տեղափոխվել ենք Լոխլավը։ Այստեղ դի չկա, ոչ մի զոհ, կա գոյ ու մահ։ Երկուսն էլ իրական, բայց իրականությունը քիչ է։ Երևի մի 2-3 ամիս ես այդ հետազոտական աշխատանքներն էի անում, այսինքն հավաքել, կուտակել նոր բառեր, որովհետև չէի ուզում նախկին արխիվիցս օգտագործել, եւ պակասում էր մի բառ, ուշա։ Երևի 1-1.5 ամիս ման էի գալիս ուշա բառի հետևից, թվում է թե ամեն երկրորդ ազդագրի մեջ կլինի գոնե ուշադրություն բառը, որից կարող ես վերցնես ուշան, բայց դա գտա մոտավորապես 1.5 ամիս փնտրելուց հետո։ Մամա, ինչ էլ լինի շփտա։ Ծաղկի միջև կբացվի հաղթելու դուռը։ Երազանքս ուզում եմ կատարվի, բայց գրողը տանի ուշա։ Մեկը սիրտս չորացել է։ Նմանատիպ դրամաշնորհներ ժամանակակից արվեստին հատկապես շատ հազվադեպ է լինում Հայաստանում, հայկական հիմնադրամների կողմից, ու ես բարձր եմ գնահատում նման քայլը, դա շատ կարևոր քայլ է, այսինքն դու էլի նորից կարող ես դրսի գրանտներին դիմես, դրամաշնորհներին դիմես, արվեստի դրամաշնորհներ լիքն են, բայց այնուամենայնիվ այդտեղ կա մշակութային տարբերություն, որը չի թողնում դու մինչև վերջի փուլ անցնես, կամ դու անընդհատ ուզում ես քո ներսի լոկալ խնդիրների մասին խոսես, որը կարող է դրսի հիմնադրամներին այդքան էլ չհետաքրքրի։ Հասրատյան Մինասյան հիմնադրամի այս քայլը արվեստի եւ ժամանակակից արվեստի դրամաշնորհ տրամադրելը շատ մեծ եմ գնահատում, իհարկե դրա շնորհիվ էր, որ նաև ես կարողացա ունենալ բավարար տեխնիկա, դա նաև ազդեց արդեն աշխատանքի որակին, որը հուսամ կմնա Հայաստանի ժամանակակից արվեստի դաշտում ցավոտ թեմաների մասին խոսացող ինչ-որ նմուշ։